Ապացուցված է, ինչքան հաճախ ամուսինը գնա ձկնորսության, այնքան ավելի շուտ կինը կգնա որսի։ Երբ շատ խմած պարկում ես քնելու։ Սպասիլը տեսնեմ մաքուրա մազերդ։ Մոստը էջը։ Լավ սրա պարելու իմ մաստը։ Տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր տեսել են, թե ինչպես է մագնիտոֆոնը ծամում կասետը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր համակարգչով պարտադիր խաղացել են այս խաղը։ Անիմաստ ռեկորդներ էջը։ Բան չասի։